Եվ քաղաքականության արդյունավետ իմպլեմենտացիա Բրյուսելում, սա Հայաստան-Եվրամիություն նոր շրջանակային համաձայնագրի բանակցությունների ավարտն արձանագրած նախագահ Սարգսյանի այցի գլխավոր արդյունքներ, նշում են փորձագետները եւ հավելում հայկական կողմի ամենակարևոր ձեռքբերումը։ Արդեն նաեւ եվրամիության գործընկերներն են ընդունում Հայաստանը մի ուղղությամբ, գործընթացը չի կառուցում մյուսի հաշվին կամ մյուսը բաց առելով։ Եվրոպական կողմի արձագանքն ու հայտարարությունները ինքնին ցույց էին տալիս, որ Եվրամիությունը կարևորում է Հայաստանին եւ Հայաստանը Եվրամիության համար կարևոր գործընկեր է։ Ավելին, հայկական կողմն ընդգծեց ոչ միայն միաժամանակ կաշխատի ԵԱՏՄ եւ Եվրամիության հետ, այլև պատրաստ է աջակցել այս միությունների գործակցությանը։ Այսինքն մենք կարևորում ենք երկու ուղղություններով էլ մեր համագործակցությունը եւ մեր հետագա քաղաքականությունը կառուցելու ենք հենց այդ սկզբունքով։ Երկու միությունների միջև որոշակի համագործակցության սերտացում բերելու սկզբունքով։ Եվրոպական այցի օրակարգում նաեւ Արցախի թեման էր Հայաստանի դիրքորոշումների կարևոր հստակեցումներով ու նույնիսկ կոշտացումներով։ Նախ ապրիլից առաջ նախադրյալ ներկային եւ միջազգային հանրությունը կանխարգելիչ շրջակներ ուներ, որոնք սակայն գործի չդրվեցին։ Հիմա նույնպես մենք գտնվում ենք մի իրավիճակում, երբ որ միջազգային հանրության չկոնսոլիդացվելը, միջազգային հանրության միասնական արձագանք չտալը, կանխարգելիչ գործողություն չանելը, այսօրվա այս վիճակի, այս ծրացումների ներքո որևէ կերպ չի բացառում այդ ծրացումների թևակողմը որևէ այլ փուլի։ Երկրորդ հստակեցումն Ադրբեջանի մեղադրանքների մասով էր, թե հայկական կողմը փորձում է կարչել ստատուս քվոից։ Նախագահ Սարգսյանը բացատրեց, անհնար է բանակցել, երբ սահմանին կրակում են։ Ապրիլյան պատերազմով եւ այս ներկա ծրացումներով Ադրբեջանը հետ է մղում քաղաքական բանակցային գործընթաց կոչվածը, դրան գումարելով նաեւ պայմանավորվածություններից հրաժարման ձեռագիրը։ Եթե Ադրբեջանը ցանկություն ունի փոխել ստատուս քվոն, դրա հնարավոր տարբերակն Արցախի ինքնորոշման իրավունքը ճանաչելն է։ Շփման գծում սրումներով ու մարդկային կյանքերի գնով հայկական կողմից ու միջնորդների զիջումներ կորզելն անհեռանկարային է։ Ուղերձն այս մասով հատկապես Ալիևին հասկանալի լեզվով էր։ Երբ որ պահը գա եւ սրացումները բերեն դրան, Հայաստանի Հանրապետությունը, որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անվտանգության երաշխավոր, չի խորշելու օգտագործել իր ողջ զինանոցը։ Փորձագետը նկատում է Բրյուսելյան այցը Արցախի մասով հստակեցումների ամբողջական փաթեթ էր, եվրոպացի գործընկերներից բացի, ուղղված նաև համանախագահ-միջնորդներին եւ Ադրբեջանին։ Անիավետյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։